Քաղաքի սանիտարական մաքրությանը խստորեն հետևում է անձամբ քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը, հայտնաբերելու և պատժելու համար այն քաղաքացիներին, ովքեր կենցաղային աղբը գցում են ոչ ավել ոչ պակաս հենց քաղաքի կենտրոնում, անգամ հրապարակին հարող տարածքում։ Փետրվարի 11-ի աշխատանքային առավոտն աննախադեպ էր Ստեփանավանի քաղաքապետարանում։ Քաղաքապետի աշխատասենյակում էին քաղաքի սանիտարական մաքրության համար պատասխանատու անձիկ, լրատվամիջոցներ և քաղաքացի Արսեն Մանասյանը։ Քաղաքապետը վերթովված էր առավոտյան հերթական անգամ քաղաքում շրջայց կատարելիս, վերցյալ հրապարակի հետ նամասում Թելմանսոս Սարգսյան փողոցների խաչմերուկում նկատել է կենցաղային աղբի թափոն։ Ըստ քաղաքապետի, արդեն բավականի ժամանակ հենց այդ նույն վայրում պարբերաբար հայտնվող կենցաղային աղբի թափոնը միշտ հեռացվում է աղբահավաքների կողմից, սակայն փոխարենը համարյա ամեն առավոտ հայտնվում է նոր թափոն։ Համբերության բաժակը լցվել է և գործն այս անգամ չի հասել աղբահանության աշխատակիցներին։ Քաղաքապետն անձամբ վերցրել է աղբն ու իր հետ բերել աշխատանքի։ Աղբի մեջից գտնվել է ինքնաթիռ Ռիբերների պիտակ Ստեփանավանի քաղաքացի Արսեն Մանասյանի ազգանունով, վերջինը սակայն ժխտում է, որ ինքը փողոցում աղբ չի գցել։ Մանասյանն ընդունում է, որ ինքնաթիռ Ռիբերների պիտակը պատկանում է իրեն։ Նա սեպտեմբերի 17-ին Ռուսաստանից վերադարձել է Հայաստան, սակայն ոչ մի կերպ չի կարողանում բացատրել, թե ինչպես է իրեն պատկանող պիտակը հայտնվել փողոցում գցած աղբի մեջ։ Լսի, քու կտրոն ես աղբի մեջ ինչ գործում։ Ես չեմ կարելի ասում։ Քի՞ չես կարող ասել։ Բայց ո՞նց ասեմ, իմ աղբը մի գարաժում դրած է։ Քու կտրոն ես գործում։ Կարան, կամ մարդ ու հարկի գրած։ Ես ո՞նց չունեմ քու կտրոնը ո՞նց ատի հայտնվել։ Ես ո՞նց կարող ասեմ։ Ո՞նց քու կտրոնն է։ Իմ կտրոնն է, բայց ես ու եփա կտրոնն է։ Ի՞նչ կապ ունի եփա քու կտրոնն է։ Քու կտրոնը ո՞վ պետք է պահեր իր աստանը։ Քուչի ծվերուն է, տարել իր աստանը ու իր աղբի հետ դերեր գցելը, թե։ Ես նոր կարող եմ։ Որը որ ամեն օր կարվում է։ Մեր աղբը մենակ ես եմ կարվում, այն փողոցում դնով աղբին իրեն բանիրից եմ են չեն կողտում։ Ստեփանավանի կոմունալ տնտեսության ղեկավար Ռազմիկ Պապյանն էլ փաստում է, որ քաղաքացի Մանասյանն արդեն 20 տարի է աղբահանության վճար չի ուզում, պատճառաբանելով, որ ինքը չի օգտվում կոմունալ տնտեսության ծառայություններից։ 20 տարի ամեն մի հատ չեք ցույց տուր։ Չեմ ուզում, ո՞նց ցույց տամ։ Սա է բանը։ Ես որպես քաղաքապետ չեմ, որպես Ստեփանավանցի մարդ մի կերպ ուրեմն տալի տանում։ Մի կերպ։ Որովհետև ես սա սրամը հաստատում եմ ոչ ուրիշ բան, որովհետև ես այս աղբի մա մի տարի ներմայնած բան եմ գալի, նույն տեղ աղբը փողոցի կեսները վերևը թափը։ Ես բան չունեմ ասելու, հետևեք, ուրեմն ես հետևացել եմ։ Ես իմը չի դա, սա մարդ ու արա։ Աղբահանության վճարը չմուծելու համար Արսեն Մանասյանը քաղաքապետի կարգադրությամբ կենթարկվի վարչական պատասխանատվության, վարչական իրավախախտումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի պահանջներով։ Արսեն իրավիճակում կհայտնվեն նաև մյուս քաղաքացիները, ովքեր կշարունակեն խուսափել աղբահանության վարձավճարներից և աղբը կթափեն փողոցում։ Մենք մաքրը մենք, մենք բարեկարգը մենք, համը մեր քաղաքի մաքրության, ժողովրդի, մենք գիտակցում ենք, որ ժողովրդի շատ մասը շատ նորմալ են վերաբերվում, են նորմալ իրանց աղբանություններ են անել, նորմալ իրանց պարտավորություններ են անել, նորմալ իրանց հայատներն են մաքուր պահան, բայց կան անբարեխիղճ մարդիկ, նմանատիպ, ու բոլորին պետք է պատժենք։ Այսքանից հետո հարց է առաջանում. Ով է պատասխանատու քաղաքի մաքրության համար, տեղական իշխանությունները, կոմունալ տնտեսության աշխատակիցները, թե յուրաքանչյուր քաղաքացի։ Նազելի Ավակյան, Աշիկ Հարությունյան, Մոլորակ, Ստեփանավան։